լսենք Գարեգին Չուխազյանը։ Ես Գարեգինը գժանչնամ 1987-ին, երբ դարավին շատ երդասարդ տղա, ինձի եղավ ես այնտեղ այնադեմ սովետական շրջանին, որպես Fulbright փոխանցման գիտական պրոգրամին գերդվեի և այնտեղ համալսարանի մեջ կտասավանդեի, ինձի մոտեցավ և ուզեց այնադեմ իսկ արդեն գործակցիլ և փորձել որոշ աշխատանքներու վրա աշխատիլ։ Եվ այն ադեն մնե արդեն իսկ ես զբաղորված եմ իր զորավոր գամքով, գիտությամբ և մանամանդ իր շատ զորավոր հայ նկարագրին։ Գարեգինը բավականին փորձառություն ունի թե կառավարական, թե բիզնեսի և նաև ընկերային գետնի վրա և նաև ագաթեմական հարցերու մեջ, ինքը անդամ է ներկայիս Bureau of the Steering Committee of the Media and New Communication Services for կարևոր հաստատությունը Council of Europe-ի պատկանող և նաև անդամ է բարձր պանելիմը, խորհրդատվական պանելիմը, որ United Nations-ի մագի Global Alliance for Information and Communication Technologies-ի աշխանակներ գտանի և գտելովնդի մեջ աշխանին։ Նաև նախակահական, ուրեմն Հայաստանի նախակահական Information Technology Development Support Council գոչված ուրեմն խորհրդին անդամ է, որուն նախակահը պարճաբետն է, բարոն Դիկրան Սարգսյանը, և նաև ինքը հիմնած է և նաև Executive Director-ն է ITF, գոչված Information Technology Foundation, գոչված կազմակերպության, որը Երևանի մեջ է, և իրենք զանազան էլեկտրոնիկ հարցերով կսպավին և աշխանակներ գտանին, որոնց մեկը այս տեսակ ուրեմն էլեկտրոնիկ մեդիա սիստեմներ կազմակերպելու և պատրաստելու մեջ է։ Ուրեմն Գարիկ մեզ հրամսուր որ ներկայացնի։ Բարև ձեզ, դիկնայինք եմ պարոնակ, ես շատ ուրախ եմ այսօր ձեր մեջ գտնվելուս համար և այն առիթի համար, որ ընձեռվեց ինձ ներկայացնելու այն աշխատանքը, որը մեր վերջին աշխատանքն է, Կոմիտաս Վարդապետին նվիրված փոխաստուն կամ ինտերակտիվ մուլտիմեդիա նախագիծը, սա մենք վերջացրեցինք անցյալ տարվա նոյեմբերին և առաջին ներկայացումը եղավ Հայաստանում, որից հետո սկսվեց այս նախագծի համաշխարհային ներկայացումը, դեկտեմբեր ամսին սկսվեց Փարիզում, հետագայում ուրեմն որոշվեց, որ մենք պիտի ներկայացնենք այստեղ LA, Los Angeles Times Book Fair-ում, և գիտեք, որ ապրիլի 30-ին և 1-ին այստեղ Հայաստանը տաղավար ուներ գրքերի այս ամերիկյան ամենախոշոր փառատոնում, և էլեկտրոնային գրքերը ես էի ներկայացնում, մեր ընկերության ստեղծած գրքերն էին, ավիթից օգտվելով, որ այս ճամփորդությունը Լոս Անջելեսում էր, ես պիտի շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր հնարավոր դարձրեցին ներկայացումները Լոս Անջելեսում, պիտի հատուկ շնորհակալություն ասեմ Հին Մակի Գոշինին, նաև պարոն Պանոսյանին, որ հնարավորություն եղավ այսօր այսքան արագ որոշում կայացնել, որ մենք այսօր ձեր հետ լինենք։ Ես երկու խոսքով ուզում եմ խոսել մեր ընկերության մասին։ Ընկերությունը ստեղծվել է 1998 թվականին Հայաստանում, և առաջի հենց պահից նպատակ էր դնում այն մշակութային ժառանգությունը և կրթական, որ մենք ժառանգել ենք, փորձենք վերամտածել նոր միդիայի կամ դիջիտալ միդիայի դարաշրջանի համար։ Աշխատանքները իհարկե դրանից առաջ արդեն սկսված ունեինք, 90-ական թվականների սկզբից առաջի virtual museum-ները ստեղծված էին պատերազմի ժամանակ, դերևս Ղարաբաղյան, և 96 թվականին այս առիթ ունեցա Միացյալ Նահանգներում լինելու, և այստեղ ներկա է պարոն Ժորա Մանուչարյանը, որի հետ մենք 96 թվականին իրականացրինք
Հայաստանի շախմատ, ուրեմն Հայաստանում այդ ժամանակ աշխարհի օլիմպիադան էր շախմատի եւ 96 թվականին միացյալ իրականացրին այդ շախմատի հերարցակում Հայաստանից, որը շատ մեծ ուշադրության արժանացավ եւ այն ժամանակ արդեն պարզ դարձավ, որ շատ փոքրիկ, բայց ճիշտ քայլերով կարելի համաշխարհային ուշադրություն նվաճել եւ CNN-ը մոտ 7 օր անընդ մեջ ցույց էր տալիս այս մեր կայքը եւ 96 թվականին հարյուրյակի մեջ էր մտնում համաշխարհային կայքերի մոտ 20 օրվա մեջ մի քանի միլիոն մարդ մտնում էր այդտեղ եւ պարզ էր արդեն որ աշխարհը թեմակոխել է մի նոր դարաշրջան եւ այդ դարաշրջանի քերականությունը թելադրում է որ մենք կարողանանք նաև ավելի մշակութային մեր ծրագրերը իրականացնել։ Ուրեմն, ինչպես ասացի, 96-ի այդ նախագծի հաջող իրականացումից հետո ես վերադարձա Հայաստան, 97-ին ինձ առաջարկվեց լինել տեղեկատվության նախարար և մեկ տարվա ընթացքում մենք սկսեցինք այդ ծրագրերը Հայաստանում, արբանյակային հեռուստատեսությունը մտցրեցինք, հասցրեցինք ինտերնետային մի քանի խոշոր նախագիծ սկսել, բայց որոշ անհամաձայնություններ Armenia-ն ընկերության հետ վաճառքի հետ կապված, որ այն ժամանակ երևի գիտեք կար Հայաստանում, ուրեմն ես հրաժարական տվեցի, հրաժարվեցի մասնակցել ուրեմն այդ վաճառքի հաստատմանը, որից հետո միայն մասնավոր գործունեություն եմ ունեցել և լսեցիք արդեն վերջին տարիների ինքնուրույն մասին։ Հիմա ասեմ, որ այդ մասնավոր գործնեության ընթացքում մենք ունեցել ենք բազմաթիվ նախագծեր, որոնցից 5-ը հատկապես նշելի է։ Ուրեմն դա Արամ Խաչատրյանի կյանքի և գործին նվիրված նախագիծն է, մեծ Երևանին նվիրված, 91-ին նվիրված մուլտիմեդիան, և այս վերջինը Կոմիտասը, մնացածների մասին չեմ ուզում խոսել, որովհետև շատ ժամանակ չունենք, բայց Կոմիտասը հասկանալու համար նախ ասեմ, որ հենց 2005 թվականին Արամ Խաչատրյան առաջին փորձն էր մեր ականավոր երգահանի կյանքը և ստեղծագործությունը նորովին ներկայացնելու, և նույն տարին մենք մասնակցեցինք համաշխարհային մրցույթին և այդ մրցույթը մոտ 20,000 նախագծեր 168 երկրից, կարելի ասել ամենահեղինակավոր մրցույթն է համաշխարհային, World Summit Award, որը աշխարհի 30 նախագահների մրցանակ է, Միացյալ ազգերի կազմակերպության նախագահի և UNESCO-ի գլխավոր քարտուղարի ներկայությամբ հանձնվում են։ Ի զարմանս մեզ, մեր նախագիծը էլեկտրոնային մշակույթ անվանակարգում ստացավ գլխավոր մրցանակ։ Ասեմ, որ պարզ լինի, որ ասենք մրցույթին մասնակցում են այնպիսի ընկերություններ, ինչպես օրինակ IBM-ը։ IBM-ը ներկայացրել էր Եգիպտոսի ժառանգությունը վիրտուալ ձևով։ Մասնակցում էր Ֆրանսիայի մշակույթի նախարարությունը, ասենք վիրտուալ Փարիզ, Ռոմի ժամանակներում և այլ և այլ, հրաշալի նախագծեր, կամ BBC-ին իր կայքերով էր մասնակցում, ամեն նախագիծը միլիոն դոլարավոր, մի քանի միլիոն դոլարի նախագծեր էին, և բնականաբար մեր համար զարմանալի էր արդյունքը 6 փուլ անցնելուց հետո ժյուրի 36 անդամներ որոշեցին, որ Արամ Խաչատրյանը 2005 թվի լավագույն նախագիծն է աշխարհի, բայց առավել զարմանալի էր, որ երկրորդ նախագիծը, որ ներկայացված էր մեր կողմից, դա մեծ Եղեռնին նվիրված ինտերակտիվ գործներ, որը առհասարակ մենք ներկայացրել ենք ուղղակի քարոշչական նպատակներով, առանց որից հույս ունենալու, որ որից է ձևով ուշադրության կարժանանա, սակայն արդյունքը տես, որ ուրեմն այդ նախագիծը հայտարարվեց 10 լավագույն գործերից մեկը էլեկտրոնային կրթության ասպարեզում և ժյուրին մրցատյանը 36 անդամների, մոտորապես կեսը իսլամական երկրներին մասնակիցներին որոշվեց, որ մրցանակ հիպիատելիքի արժանանա և ահա ուրեմն այս երկու մրցանակների ստանալու համար մեզ հրավիրեցին և
Հայաստանի նախագահին հրավիրեցին այդ պատվավոր առավոտանը, այն ժամանակ ուրեմն նախագահ չէր կարող գալ եւ վարչապետը իր օտանավով ժամանեց պատվիրակությունով եւ պարզվեց, որ Թուրքիայի կառավարությունը բողոք է ներկայացրել, որ ինչպես կարող է Միացյալ Ազգերի Կազմակերպությունը մրցանակ տալ մի գործի, որը անգամ չի ճանաչվել ՄԱԿ-ի կողմից որպես ցեղասպանություն։ Բայց ուրեմն կազմակերպիչները շատ կտրուկ գտնվեցին եւ ուրեմն ոչ մի կերպ թույլ չտվեցին, որպեսզի մրցության արդյունքները վերանայվեն։ Եվ արդյունքում մեզ պիտի տային մրցանակ, սակայն չտվեցին պատճառաբանելով, որ Բենալին, որին վերջերս հեռացրին, հատուկ ուրեմն զանգել է մրցույթի կազմակերպիչներին, ասելով, որ ինքը ուղղակի չի գա մրցանակաբաշխությանը, եթե հայկական ցեղասպանություն բառը ինչի է դեր։ Եվ երկար ցիկ բանակցություններից հետո կազմակերպիչները ինձ կանչեցին եւ նաեւ վարչապետին, ասելով, որ իրենք ամեն ինչ արել են, այդ մրցանակը մերն է եւ որևիցե երբ չի վիճարկվելու, բայց քանի որ այսպիսի ծանր կացություն է առաջացել, միգուցե այն համաձայնվենք, որ հատուկ մրցանակները ոչ միայն հայկական Երևանի, այլ բոլոր հատուկ մրցանակները այդտեղ մրցանակաբաշխության շնորհիվ չտրվեն։ Մենք համաձայնվեցինք, բայց երբ որ ինձ հանձնում էին մրցանակը հանձնելիս, այսինքն Արամ Խաչատրյան մրցանակը, ինձ ձայնը չհասնում եւ այդ ձայնը այդ միկրոֆոնը տվեցին, շնորհակալություն հայտնեցի եւ ասացի, որ շատ շնորհակալ եմ, բայց երկրորդ մրցանակը, որը այս գործին է դրված, ինձ համար ավելի գնահատելի է, քան այս գլխավոր մրցանակը։ Իհարկե այդտեղ որոշակի քաշքշուկ սկսվեց, բայց ուզում եմ ասել, ցեղասպանության խոսքը հնչեց եւ այդ ամեն ինչը ամենաբարձր մակարդակում տեղի ունեցավ։ Սա ուզում եմ այս օրինակներից ես պատմում եմ, որ պարզ լինի, թե փոքրիկ եւ ճիշտ ներդրումներով, հա, ինչ նպատակների կարելի է հասնել առանց մեծ ուրեմն փողեր ծախսելու։ Դրանից հետո արդեն անմիջապես այդ մրցանակներից հետո մեր ինքնավստահությունը իհարկե աճեց, մենք մտածում էինք, որ արդեն ավելի մեծ գործեր կձեռնարկենք, այն ժամանակ արդեն խոսակցություն կար Կոմիտասին նվիրված մուլտիմեդիա պատրաստելու մասին, եւ պետք է ասել, որ տևեց մի քանի տարի, մինչեւ մեր թիմը համաձայնություն տվեց այս գործը ձեռնարկելու։ Այս երկար նախաբանը ես ձեզ պատմեմ, որտեղ հետո շատ արագ սկսեմ ցուցադրել, ուղղակի այս պատմությունը ավելի լավ պատկերացում է տալիս, թե ինչպես է ծնվել այս գործը։ Կոմիտաս վարդապետի կյանքը եւ գործը դա մի բացառիկ ճակատագիր է 20-րդ դարի հայության համար, եւ ոչ միայն 20-րդ, կասեմ 21-րդ դարի համար առավել ճակատագիր կլինի, որովհետև մենք հավանաբար ամբողջ հայության մեջ չենք գտնի երկրորդ կերպար, որը այդքան հարազատ լինի հայության բոլոր հատվածների համար։ Չկա մի ուրիշ անուն, որը այդքան անվիճելի լինի թե արևմտահայերի, թե արևելահայերի, թե պարսկահայերի, թե պոլսահայերի, թե բերութահայերի, թե հայաստանցի բոլորինն է Կոմիտասը, եւ բոլորը համարում են, որ դա իրենցն է։ Եվ այս կերպարը իր ոչ ողբերգականությամբ, իր ժողովրդի ճակատագրի հետ այնքան համանունչ է, որ մենք կարծում եմ Կոմիտասին նույնացնելով 15 թվականի հետ, մենք ինքներս մեզ ծուղակի մեջ ենք գցել։ Այս գործը շատ ծանր է ձեռնարկել հենց այդ պատճառով, որտեղ ինչպես պետք է այդ բեռի տակից դուրս գանք, ինչպես պիտի այդ 20 տարվա լրության տակից դուրս գանք, որը գիտեք, որ 15 թվականից հետո Կոմիտասի 20 տարի լուր էր հոգեբուժարանում, ոչ մի երաշտական գործ չի ստեղծել, երբեք հրաժարվել է անգամ լսելուց։ Եվ ահա այս բոլորը շատ ծանր էր համաձայնվել, ինչ որ ձևով ներկայացնել։ Սակայն կարծում եմ Կոմիտասը ինքն էր մեզ առաջնորդում իր երաժշտությունը, եւ
այն բոլոր մարդիկ, ովքեր սիրել են եւ նվիրված են եղել Կոմիտասին 20-րդ դարում, մեր մեծերից, բոլոր գործերը, բոլոր հուշերը իր աշակերտների, իր ուսուցիչների, իր ինչ որ կար Կոմիտասի մասին, բոլորը հավաքեցինք եւ փորձեցինք այսպես նշխարներով հասկանալ այս կյանքը, այս ճակատագիրը։ Եվ մեր համար շատ կարևոր եղավ Չարենցի ռեքվիեմի ընթերցումը։ Չարենցի ռեքվիեմը, որը գրվել է 36 թվին Կոմիտաս Վարդապետի մահից 1 տարի հետո, երբ որ Փարիզում իր աճյունը 1 տարի պահվեց, որպեսզի Հայաստան տեղափոխվի, եւ 1 տարուց հետո համաձայնություն ստացվեց, հիշեք, որ այդ ժամանակ Ստալինյան բռնակալական տարիներ Հայաստանում, տարիներն էին, եւ զարմանալիորեն հրաշքով ստացվեց այդ թույլտվությունը եւ աճյունը տեղափոխվեց Հայաստան, եւ Չարենցը, որ արդեն հասկանում էր, թե ինչ է տեղի ունենում, գրեց իր հանրահայտ այս Կոմիտասին նվիրված ռեքվիեմը, որը կարելի ասել նաեւ հենց բուն Չարենցի ռեքվիեմն է, որտեղ ինքը իր ռեքվիեմն էր գրում։ Ես ուզում եմ այստեղ միանգամից Չարենցի ռեքվիեմի հատվածը գնալ վերջի, այն խոսքերը, որը կարծում եմ մեր համար դարձավ այն բացահայտումը, որը ամբողջացավ գործը։ Եվ ներողություն, եւ հայրենի այդ հողից չանցած գարուն մի քանի կելնեն շքեղ եւ ուղիղ երկի շյուղեր կենթանի, եւ շշնջում երկեցի քնջեղ երկում նրանց խոր, կապրի հանճարը քոջինչ, անմահ երթի ելած նոր, կխաղաղվի վերջապես խոնջած աճյունը քո հար, դարձած մոխիր կենսաբեր, դարձած ավյուն, դարձած քար, անիացած, սրբացած, կապրի ոգի թմայող, դարձած ելնող երգի ձայն եւ հայրենի դարձած հող։ Սա վերջին մասն է, եւ պետք է ասեմ, որ Կոմիտասը այդ որպես տարվա եղանակներ, այս սկավառակը որպես Կոմիտասի սկավառակի անունը մեր համար պայմանական, որ մենք օգտագործում ենք, դա Կոմիտաս տարվա եղանակներ, այսպես էր կոչվում։ Եվ մենք հասկացանք, որ Կոմիտասը նույնացել է ձմեռվա հետ, եւ մենք մոռացել ենք, որ այլ եղանակներ կան, եւ Կոմիտասի մեջ բոլոր եղանակները կան, եւ իրանից հետո այդ եղանակները էլի կան։ Ահա այս այս նախագիծը ստացվել է, ես կարծում եմ, այն պատճառով, որովհետեւ մենք կարողացանք իր վերականգնել այն բոլոր տարվա եղանակները, որ հատուկ է Կոմիտասին։ Այստեղ դուք կտեսնեք գարունը, կլսեք գարնանային երգերը, կլսեք մանկական երգերը, կլսեք ամառը, սիրո մեր հնարական ամբողջ մեր ժառանգությունը, հետո կգնաք աշուն, աշխատանքային երգերը կլսեք, հետո կգաք հոգևոր երգերի, երգերի մասը, եւ կտեսնեք, որ ամեն ինչ կա Կոմիտասի մեջ։ Եվ այս հղացքը, որը եղավ, միանգամից ամեն ինչ լուծեց, եւ մենք ամեն ինչ ցեր ջրի նման ստացվել, բոլոր գործերը, ամբողջ ինչ որ մենք հավաքեցինք, իրենց տեղը գտան։ Մինչեւ ես կանցնեի ցուցադրությանը Կոմիտասին նվիրված վեպսկավարակի, ես հավանաբար հիմա դուրս կգամ եւ կսկսեմ Արամ Խաչատրյանի սկավառակից, որպեսզի դուք պատկերացնեք այն զարգացումը, որը տարել է դեպի Կոմիտաս։ Լույսը կարող եմ խնդրել անջատել։ Եվ ձայնը։ Ճիշտ ասած խնդրեցին, որ հայերեն բարեմ, Արաջան։ Եթե կարող եմ անգլերեն բարել, բայց որ դեռ չունենք ինտերնետի համար, որ նկարում ենք, ապա հայերենում ենք, եթե ո՞նց։
Ինչպես կցանկանաք։ Հայերեն։ Լավ է սկսեմ։ Հետո ինչ եմ ասում։ Որ այն անիմացիան, որ սա աշխարհին ուզում եք ներկայացնել, որ օդակներն կամ ոչ հայերեն։ Արաձին ռեկորդի կանի։ Okay. Քանի որ ներկաները հայերեն են, ուզում չեմ կարող։ Ուրեմն երևույթն այո օդակներ կան բեկի հարկեն որտեղ չեմ կարծել որ հայմըլա հոս ներկա որ գոմիդասի երաշխիքը չի լսած բայց օդակները հաշիքին yes երկու կողմը anybody oppose armenian Well, nobody's going to oppose it hayrenov hosi you are teaching english Why in Armenian? If somebody doesn't understand it, why not say it in English? If I don't understand it, is it that is it treachery? That's the program. I don't know. Just so you understand, the reason why that's why we desire English. Well, so let's is because we're planning. I don't understand. You don't understand. Or you should make more of it. Let's go far away. Եվ օդարներու համար օդարներուն մի հրամ ծվի Պապակի որակ ներերով ներկայացած Yeah, yeah. Oh, how you didn't you ask him? I didn't remember. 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 Եվ լույսը, լույսը։ Ինչպես տեսնում ենք, այստեղ երեք լեզու կա, և այս երեք լեզուներից տվյալ դեպքում անգլերեն ենք ընտրել, Եվ մենք ուրեմն մտնելով ժամանակագրությունը կյանքի, ասենք կարող ենք ծանոթանալ Արամ Խաչատրյանի կյանքին սկսած իր մանկությունից, որը ինքն անցկացրեց Վրաստանում, Թիֆլիսում, հայկական միջավայրում, եւ ուրեմն այդ երաշխիքությունը լսելիս Արամ Խաչատրյանի լավ պարզչի թե աղբյուրները որտեղից են Ահա ուրեմն այս սկավառակը թույլ է տալիս ոչ միայն լսել Արամ Խաչատրյանի երաժշտությունը, այլ տեսնել, որ իր վաղ մանկության տարիներին ինքը լսել է նաև այսպիսի ժողովրդական երգեր։ Այսինքն վիրտուալ երաժշտությունը արդեն վիրտուալ է։ Փորձել երաժշտությունը վիրտուալ ձևով ներկայացնել թվում է թե անհնար է, որտեղ երաժշտությունը արդեն կարծես աբստրակտ բան է, բայց այստեղ դուք հիմա լսում եք երաժշտություն մի փոքր բարձր որը թույլ է տալիս պատկերացնել, թե Արամ Խաչատրյանի երաժշտական զարգացումը ինչպես է տեղի ունեցել։ Իր վաղ տարիներին ինքը ամբողջովին այսպիսի հայկական ֆոլկլորի մեջ էր մեծանում։ Եվ միայն 18 տարեկանում ինքը սկսում է նոտաներ սովորել։ Եվ արդեն Մոսկվա տեղափոխվելուց հետո է, որ սկսում է ծանոթանալ Կոմիտասի, հոգևոր երաժշտության եւ այլն, այսինքն շատ հետաքրքիր ճակատագիր է ունեցել Արամ Խաչատրյանը։ Եվ այստեղ դուք կարող եք լսել այդ ամբողջ երաժշտությունները, որ իր վրա ազդել է ըստ տարիների։ Սա օրինակ հայրապետական մաղթանքն է, եւ մենք տեսնում ենք, որ սա մոսկովյան տարիներն են,
հետո տեսնում ենք, որ ինքը ծանոթանում է Սպենդիարյանի հետ, որը արդեն սիմֆոնիկ երաժշտության մասին է խոսում, եւ այլն եւ այլն։ Եվ ահա ընդունվում է Մոսկվայի կոնսերվատոր, եւ այստեղ մենք տեսնում ենք, որ սկսվում է իր լրիվ ուրիշ մի կյանք, ուրիշ տիպի ստեղծագործություններ, եւ դուք ըստ տարիների կարող եք լսել երաժշտություններ, որոնք որ բնութագրում են Արամ Խաչատրյանի երաժշտական զարգացումը, փոքր բարձր եթե կարելի։ Եվ ամեն գործ, որը հնչում է, դուք այստեղ կարող եք կարդալ վերնագիրը, տեսնել ով է կատարում, որ թվին է ձայնագրվել եւ այլն։ Կարող եք միանգամից թռնել կյանքի ուրիշ փուլ կամ վերադառնալ վաղ փուլերը, այսինքն այս ժամանակագրությունը լրիվ փոխազդում է, եւ այս նորագույն միջոցներով հնարավոր է լինում շատ արագ ծանոթանալ իր կյանքի եւ ստեղծագործության հետ։ Սակայն սա մի ձևերից ընդամենը մեկն է։ Մենք կարող ենք նույն գործերին ծանոթանալ նաեւ այլ կերպ, որը հիմնական գործերն են առանձնացրել, եւ այդ հիմնական գործերի մեջ օրինակ Գայանե բալետը, Գայանե բալետի կարևորագույն հատվածներից այստեղ կարող եք լսել, եւ միաժամանակ կարդալ բալետի ստեղծման ողջ պատմությունը։ Ինչպես նաեւ բալետի բեմադրման պատմությունը ամբողջ դրված է։ Եթե նկատեցիք տարածությունը էկրանի, օգտագործված է այնպես, որ կարող եք նկարի վրա տեքստը շարժել եւ այսպիսով օպտիմալ ձևով օգտագործել ամբողջ տարածքը։ Եվ սա վերաբերում է բոլոր գործերին, այստեղ կարող եք անգամ լսել Արամ Խաչատրյանի ձայնը, որտեղ ինքը պատմում է որոշակի ստեղծագործությունների ստեղծման պատմությունը, սակայն իհարկե սա ռուսերեն լեզվով է այդ ձայնագրությունները։ Տվյալ դեպքում ես Սպարտակն եմ դրել, Սպարտակից հատվածներ, իմ փոքր բարձր։ Բացի դրանից, այն բոլոր մարդիկ, ովքեր ուզում են ավելի խորը ծանոթանալ կյանքի հետ, կարող են մտնել տեքստերի բաժինը եւ ուրեմն կարդալ իր կյանքի ավելի մանրամասն նկարագրումը, ընդ որում, եթե նկատում եք, լուսանկարները տեքստի հետ կոնտեքստից կախված փոփոխվում են։ Վիդեո բաժինը տեսակապից ունի անգամ սիրողական նկարահանումներ, կարող եք խոշորացրած դիտել, կամ կարող եք գնալ սիմֆոնիկ երաժշտական բաժինը եւ նկարահանումները տեսնել։
եթե ուզում եք ուղղակի ֆիլմը դիտել գծային ձևով, նա պատմում է ձեզ կյանքը որպես ֆիլմ։ Իհարկե ունենք նաև գործերի լրիվ ցանկը, եւ այստեղ հնարավորություն կա ցանկանալ բոլոր գործերի ստեղծման պատմության հետ։ Ես հիմա չեմ կարող ցանանալ ամեն ինչի վրա, ուզում եմ ձեզ մի քանի ուրիշ նյութեր նույնպես ցույց տալ։ Սա մասնարարպես հայտնի Սուսերով Փարի գործն է, որը գիտեք։ Լույսը կարող եմ փոխել։ Լույսը միացնեք։ Ներկայացնելու ոչ թե մի մարդու կյանքը, այլ մի ամբողջ ժողովրդի պատմական ամենակարևոր ճակատագրական շրջանի պատմությունը։ Եվ հիմա ուսովորեմ ինքնին կմիանա։ Լույսը կարելի է խնդրել։ Սա Nearest Relief-ի փրկված լուսանկարներից է, որտեղ պատկերում է բանից բանի գաղթը։ Եվ այսպես ուրեմն բացի ժամանակագրությունից մեր ներկայացման մյուս ձևը, ես արդեն ասացի, դա լուսանկարչական ձևն է։ Լուսանկարների օգտագործումը այստեղ մենք ըստ ենթակլուխների ենք բաժանել, որտեղ կա Արևմտյան Հայաստանի մեր բնակավայրերը առանձին-առանձին, մինչև 15 թվականը ձայնը կարելի մի փոքր բարձրացնել։ Այստեղ ամեն քաղաք առանձին ձևով է ներկայացված և ունի հատուկ մի կարողություն, այսպես խոշորացույցով կարող ենք բոլոր մանրամասները քաղաքների նկատել։ Սա, նորից ասեմ, սա նոր տեխնոլոգիան միայն կարողանում է գրկում նման
մարդաներանը շատ թանկ է։ Եվ ունենք առանցին ենթագրուխ նվիրված ուրեմն տարբեր խավերին։ Սա օրինակ սպայակույտն է, որը զորակոչվել է 14 թվականին Օսմանյան բանակ։ Սա մեր գրողներն են իրենց ընտանիքներով, մտավորական ընտանիքները, նկատում ենք, որ բոլորը այստեղ մակագրված են, թե ով է պատկերված նկարների վրա։ Տեսեք ինչ հետաքրքիր, տարբեր խավեր կան, բայց այս կյանքը մի առանձին հետաքրքիր ուրեմն երևույթ է։ Ես ուզում եմ մի քանի լուսանկարներ, որ հատուկ սիրում եմ ցույց տալ, ձեզ նույնպես ցույց տալ, որովհետև ամեն լուսանկար մի ամբողջ ճակատագիր է ու պատմություն։ Սա մասնավորապես հրաշալի լուսանկար է, որ էլի առաջին անգամ էլ հրապարակեցինք։ Տեսեք, այստեղ գրված է պատմությունը Բաֆրայում 1900 թվականի ընտանիք, որից մի հոգի է փրկվել ընդամենը։
տեսեք ինչ գեղեցիկ գլխարկ ունի այդ ձերքի փոքրիկ լուսնոց բանը ակած եւ ահա այսպիսի վիճակից մենք դուրս ենք եկել եւ ասել ենք այսօրվա ուշադրություն դարձեք այստեղ հիմա ես ձեզ ցույց տամ թե տները ինչպես են փոխվել Իհարկե մենք այստեղ ոչ միայն ներկայացրել ենք մեր այդ դժվար պահերը, նաև ներկայացրել ենք հայկական դիմադրողական շարժումը եւ այստեղ կարող եք տեսնել մեր կամավորներին, այս երեխաներին, որոնք իրենց հայրենիքն էին պաշտպանում։ Թե արևելյան, թե արևմտյան ճակատներում եւ այստեղ բոլոր լուսանկարները ինչպես ասեցի մակագրված են։ Այստեղ ուզում եմ ձեզ ցույց տալ Մուսալերան հետ կապված մի քանի լուսանկար, սա Մուսալերից իջնելն է դեպի ֆրանսիական նավը։ Սա պայքարով մեր հայրենիքն է։ Այստեղ կա ֆրանսիական լեգիոնի լուսանկարներ, Արարայի ճակատամարտի լուսանկարներ, այսինքն ընդդիմ հետաքրքիր լուսանկարներ։ Այստեղ կա Կիլիկիայի հայկական հանրապետության հայտարարման ուղղահա, թե ինչպես են Կիլիկիայի երկրորդ հանրապետությունը հայտարարել եւ այլն, այսինքն ընդդիմ պատմություն է։ Կան նաեւ շատ հետաքրքիր լուսանկարներ, որոնք ցույց են տալիս պատասխանատուներին եւ ոչ միայն թուրք, այլև գերմանացի սրտեսպանն է մասնավորապես եւ նաեւ այսպիսի ջարդարար բանակների լուսանկարներ, որպեսզի ավելի պատկերացնեք այն դեմքերը, որոնք այդ ջարդին մասնակցել են։ Մի քիչ բարձրացնենք կարող։ Կամ քրդական ճյուղերը։ Այսպես նաև է, իհարկե շատ նոր ձև է, բայց կինոյի հետ կարծում եմ հանգիստ կարող է համեմատվել։ Բացի այս գլուխներից կան նաև մի շարք այլ գլուխներ, ես բոլորի վրա չեմ կարող կանգնել, բայց կուզեի մշակութային ցեղասպանության գլուխ անպայման ձեզ ցույց տալ։ Գիտեք, որ 600,000 իր է բռնագրավել հայկական պատմական ժառանգության 15-16 թվականների եւ այդ բոլոր իրերը ուրեմն ինչ-որ ձևով հաշվարկվել են ըստ եկեղեցիների քանակի, որտեղ մենք մոտ 2200 վանք ենք ունեցել Արևմտյան Հայաստանում։ Եվ այդ 2200 վանքերից այսօր 200-ն էլ չկա, իսկ իրերի քանակը, որը հաշվել է մոտ 600,000-ի, այդ իրերից հեշտ է թիվը ասել, բայց պատկերացնել, թե դա ինչ է, մի քիչ դժվար է։ Մենք փորձել ենք այստեղ ցույց տալ այդ իրերը, որոնք փրկվել են, եւ հասկանալ, թե մի իրը ինչ է նշանակում։ Օրինակ, սա մի իր է։ Սա մի իր է։ Սա Մշոր Սուրբ Կարապետ եկեղեցու դուռն է, որը Հայաստանի պատմության թանգարանում է պահվում։ Կամ այստեղ ես ցույց տամ ձեզ մի ուրիշ իր, որը գրքերում կարող եք շատ հաճախ տեսնել, բայց այսպես իհարկե միայն այստեղ է հնարավոր դիտել։ Այսքան աշխատանքի են մանրամասները, այդ ամբողջ ապրելի աշխատանքը, որը ամեն ինչի վրա թափվել է, հազարավոր տարիների ընթացքում ուտակվել է մեր
ժառանգությունը մեր այն կորուստը, որը մենք ունենք, իհարկե դժվար է չափել, բայց մենք փորձել ենք սկսել այսպիսի քարտեզագրում, թե ինչ է պահպանվել այս շրջանների։ Եվ դուք կարող եք այդ մտնել սիսը, տեսնել սիսից ինչ է պահպանվել։ Կամ վանը, վանից ինչ է պահպանվել։ Նաև հուշարձաններն ենք փորձել քարտեզի վրա դնել, այդ 15 թվականին այսպիսի պատկեր էր սիսում։ Եվ հիմա այս պատկերն է։ Պատկերացնենք մի հուշարձանի կորուստի չափը։ Ուրեմն կան այստեղ մշակութային ցեղասպանության սահմանմանը համապատասխանող ցույց ենք տալիս, թե ինչպես են եղծվել հուշարձանները հայկական, եւ ըստ եկեղեցի առ եկեղեցի կարող եք տեսնել, օրինակ այս 15 թվականին այս եկեղեցին հիմա սպորտային այսպիսի դահլիճ է ներառված։ Սա համապատասխանում է միջազգային իրավունքի բոլոր նորմերին դատապարտվող։ Կամ ուրեմն մզկիթների, թե ինչպես են եկեղեցիները փող վերածվել մզկիթների, սա նույնպես սահմանման մաս է կազմում եղել ցեղասպանության։ Եվ վերջինը, որ այստեղ ցույց տամ, այստեղ ուրիշ գլուխներ շատ կան, բայց ուզեի, որ թուրքական խոստովանությունների գլուխը տեսնեիք, որ այստեղ կա ամբողջական 15 թվականից սկսած մինչև մեր օրերը բոլոր այն թուրքերը, որոնք խոստովանություններ են արել, իրենց հավաքածուն կա ըստ տարիների, որ տարին ով ինչ ասեց թուրքերից, ինչպես խոստովանություն արեց։ Եվ մենք այս գլուխը կոչել ենք անավարտ խոստովանություն, թուրքական անավարտ խոստովանություն։ Ես պիտի ընդհատեմ այս սկավառակի ներկայացումը, այստեղ շատ ուրիշ նյութեր կան, դժբախտաբար մեր ժամանակը չի ներում, բայց վերջը կուզեի, որ դիտեիք, սա մի լուսանկար է, որ մի եզակի լուսանկար է, որ Կոնյայում է արված։ Մի քիչ բարձրացնեք։ Սա Հասմիկ Հարությունյանի ձայնն է։ Եվ մեր դիզայներ
հետ երկար վիճաբանություն ունեցանք, ինքը ուրիշ բաներ առաջարկում, որ բոլոր խաղերը միաժամանակ Երևանի դիզայնի ժամանակ, բայց հաղթեց այս տեսակետը, որ այս սա պետք է լինի, եւ գիտեք ինչ, որտեղ այս կանանց ներկայացնելը այստեղ, որոնց ամբողջությամբ վերացրել են, կին բառը հայել են, դա նույն հնդեվրոպական գեն բառն է, այսինքն ծին հայել են մի ուրիշ արմատելքը, կին, ծին, գեն, այսինքն գենոցիդը այս արմատից վերացնելու ուրեմն գործողությունն է, իսկ կարծում եմ, որ մենք գտանք այն ներկայացումը, որ պետք է անեինք։ Հիմա ես ուրեմն կանցնեմ մեր բուն թեմային, Կոմիտաս Վարդապետին։ Իմ ջերմով Կոմիտասի ամբողջ
ուսման վարձը տրվել էր մանթաշերի կողմից, հայտնի Բաքվի ուրեմն նավթարդյունաբերող, մանթաշերի սեփականությունը, ես ասեմ, հաշվում էր իր կտակի ժամը, երբ որ կտակը գրեց, ինքը այսօրվա գներով, այսօրվա ոսկու գներով իր սեփականությունը, որ կտակեց, մոտ 1 միլիարդ դոլարի ուրեմն հարստություն կտակեց, եւ այդ կտակից 10 տարվա ընթացքում այդ 1 միլիարդը ամբողջությամբ ցնդեց իր զավակները հեղափոխության այդ 10 տարվա ընթացքում, լրիվ գործեց իր սեփականությունը, Մանթաշևից մնաց այն 200 ուսանողները, որոնց ինքը ֆինանսավորել էր, որ այդ թվում շատ մեծ էր, այդ Նիկողայոս Ադոնս, ասենք պատմաբանը, իհարկե բոլորի մեջ առանձնանում էր Կոմիտասը, եւ Կոմիտասը միջև կյանքի վեր չշնորհակալ մնաց Մանթաշևին այն օժանդակության համար, որ Մանթաշևը իրեն կյանքին արեց. Շնորհիվ այդ օժանդակության մենք այսօր հիշում ենք հսկա Մանթաշևին. Ուրեմն այստեղ կտեսնեք ամբողջ պատմությունը Կոմիտասի կյանքի, եւ կարող եք ասեմ, որ ոչ միայն երաժշտությունն է հնչում, այլև վիդեոներ են դրված, սա մասնավորապես 16 թվականը, արդեն երևի տարիները, աքսորից հետո, մեկ տարի վերադառնալուց հետո Կոմիտասը դեռ ստեղծագործում էր, եւ այստեղ դուք լսում եք իր վերջին ստեղծագործությունը, որը հիշատակում են իր ժամանակակիցները, որ սա այն վերջին գործն էր, որին Կոմիտասը դիպավ. Իմջալով նվակում է աշխարհի առաջակ դաշնակահար Հայչի Սոկոլով անունով, Շվեյցարիայում է ապրում։ Համատարած դա եւ ձերքի վրա բերել է ու դա եղել է իսկապես օրդկում ժողովրդի սերն է, այդ թվերով է եկել ինքը։ Հոց բազմություն է եղել այսօր, Թալման հարավություն է եղել է շատ ուզիչ, պատմում է, որ այստեղ եղել է երգչախումբ, նորաբաց կոնսերտերի ուսանողների երգչախումբն է եղել, երգել է Կոմիտաս, Սարերի որով գնաց և բարոնը ձունարել, այստեղ եղել է Հայկանուշ Դանելյանը, որ է։ Հայկանուշ Դանելյանը այս պահին ուրեմն երգել է Չինարես երգը, և մենք այս երգը գտանք արխիվում, և այստեղ դուք հնարություն ունեք Հայկանուշ Դանելյանի կատարմամբ լսելու Չինարես երգը, որը ինքը կատարել է Թալման Thank you.
ուզում եմ շատ ավելի լյուծ ես ցույց տալ։ Մենք ունենք աուդիո շտեմարանը, ձայնանտարանը, որտեղ հավաքված են 600 կատարում, 250 երգ, որ կապված են Կոմիտասի անվան հետ, այսպես հավաքված է սա, առաջին անգամ է, որ մենք մի նախագծում կարողացել ենք հավաքել համարյա բոլոր այն երգերը, որոնք որ կատարվել են տարբեր տեղեր աշխարհ տարբեր անկյուններում, և ոչ միայն կատարվել են, այլ դասակարգվել են այնպես, որ դուք հնարավորություն ունեք նույն երգը մի քանի կատարումով լսել, մինչև 9 կատարում որոշ երգեր, մասնավորապես ես հիմա դնում եմ Ախմարաջյան երգը 4 կատարումով, երկ կնոջ տղամարդու ձայներով և երկու երգչախմբերի կատարումով։ Սա Արաքս Մանսուրյանի կատարումով Ախմարաջյան երգն է։ PDF-ով կարող եք տպել ամբողջ գիրքը 141 Կոմիտասի բանաստեղծ լինելը լրիվ մոռացված է։ Կոմիտասը հրաշալի բանաստեղծ է, այստեղ կարող եք ձեռագրերը տեսնել,
կապակի ձեռքով գրած, բայց նաև իր կենսագրության համար, կենսագրությունը հասկանալու համար իր բանաստեղծությունները անհրաժեշտ են։ Ամբողջ գիրքը բանաստեղծությունների կարող եք ունենալ այստեղ։ Ժամանակակիցները Կոմիտասի մասին, ընտիր հուշեր ամենաբարձր մտավորականների կողմից, Մանուկ Աբերյան, Վերչիա Աջարյան, Գարեգին Լևոնյան, իր աշակերտները, ամեն մի հուշ այստեղ կարող եք տպել առանձին։ Եվ էլի եթե էկրանի վրա չեք ուզում կարդալ, որպես տեքստ կարող եք ունենալ։ Իհարկե կան նամակները, կա ինքնակենսագրությունը, կա կոմիտասագիտություն և կա գրական գործերը, արդեն ասեցի Չարենցի մասին, այստեղ կա Կոմիտաս Վարդապետի մահվան առիթով Կոստան Զարյանի գրված պոեմը, և կարող եք համեմատել երկու վանճարի, մեկը Հայաստանում, մեկը Սփյուռքում, միաժամանակ ոնց են ընկալում Կոմիտասի կորուստը։ Պիտի ասեմ, որ Կոմիտաս երևույթը չէր կարող լինել, եթե չլինեին այն ժամանակակիցները։ Եվ այս համատությունը նույնպես կարևոր է համարում ասել, երեկին կրկնեցի, որ Մատանին, Կոմիտաս ադամանդ է դրված Մատանու վրա։ Մատանին իր ժամանակակիցներն էին, որոնք կարող էին ընկալել և ընդգրկել այդ ադամանդը, այդ ոսկի Մատանին մի 200 տարի պատրաստվում էր, մարդիկ սերունդ ասերունդ հավաքում էին այդ ժառանգությունը, որ հայտնվեր մեկը, որը դրանից կսինթեզեր մեր հայ ինքնության նոր դեմքը։ Կոմիտասը այն անձն էր, որը պլաստիկ վիրաբույժի նման վերականգնեց ամբողջ ազգի դիմագիծը, դեմք տվեց, այն ժամանակ, երբ որ արկած էր պատահել միջնադարում և մենք մեր դեմքը կորցրել էինք, մենք մոռացել էինք մեր դեմքը։ Եվ անգամ եթե պլաստիկ վիրաբույժ կար, հարցնում էր ինչպես վերականգնենք քո դեմքը, մենք չէինք հիշում, մենք ամեն տեսակ դեմքեր էինք օգտագործում, արևելյան, արևմտյան, տարազներ էինք փոխում, բայց մեր դեմքը կորած էր։ Ահա ուրեմն գալիս է Կոմիտասը և այդ ուսումնասիրելով այդ ամբողջ ժառանգությունը, անցյալը, հոգևոր և եղջուկ երկերը, տալիս է մի դեմք, օրգանապես սինթեզում է մի դեմք, իսկապես նա սինթեզով էր, ժամանակի ավանգարդ մտածողներից էր, որը մեր ավանդական երաժշտությունը այնպես է նորացնում, որ մենք դառնում ենք ժամանակակից երաժշտական գերտերություն։ Սա նույնպես պետք է լավ հասկանան, որ մենք որպես ժողովուրդ չենք գիտակցում Կոմիտասը մեզ հայերիս տված ստատուսի մեծությունը։ Շախմատային երտերություն բոլորը գիտեն, որ մենք շախմատային երտերություն ենք, ամեն հայ Սփյուռքում ու Հայաստանում հեռարտանում է նրանով, որ ինքը շախմատային երտերություն է, բայց հայերս չգիտենք, որ մենք երաժշտական երտերության կարգավիճակ ունենք, շնորհիվ Կոմիտասի։ Դարասկզբին, երբ որ ինքը Փարիզ էր գնացել, ֆրանսիացիները, որոնք գահնկեց էին արել Վագներին և նոր երաժշտություն էին բերել, իմպրեսիոնիստները, ուղղակի ծնկի էին իջնում Կոմիտասի արժեքը, որովհետև չէին հասկանում ինչպես կարող մեկը հեռավոր Հայաստանից գա և այդպիսի գերժամանակակից երաժշտություն տա։ Ուրեմն դա շարունակվում է մի քանի ժողովուրդ աշխարհում, որ կարող է հպատանալ այս որակի բացառիկ դիմագծով։ Այստեղ կա աուդիո բաժնում, կա երկու ռադիո հաղորդումների բաժնում, կա BBC-ից մի ամբողջ հաղորդում, որը ասեմ ձեզ BBC-ին Հայաստանի մասին դրական հաղորդումներ առհասարակ չի տալիս, միայն կարող եք լսել Հայաստանը որպես աշխարհի ամենադժբախտ երկիր, Հայաստանը որպես իջնում է Հայաստանը հետա լինել չլինել է հարցական է և այլն, շախմատի մասին դրական հաղորդում է տվել, որը կոչվում է աշխարհի ամենախելոք ժողովուրդը, և Կոմիտասի մասին հաղորդում է տվել, որը կոչվում է աշխարհի ամենատխուր երաժշտությունը, այդ հաղորդումը այստեղ կա։ Ուրեմն ես ուզում եմ ասեմ ձեզ, որ անգամ այդ պարագայում Կոմիտասը առանձնանում է։ Մենք այս գործը անելով, այստեղ ես ուզում եմ լուսանկարները նաև ձեզ ցույց տալ, հետո ամփոփել։ Դուք կարող եք այստեղ մոտ 500 լուսանկար կա Կոմիտասի տարբեր կյանքի փուլերի, իր ականա
տեսնելի իր ընկերների հետ նկարված ժամանակակիցների այցելած վայրերի եւ կարող եք փաստաթղթերը իր տեսնել, ձեռագրերը, խազերը Կոմիտասի, այսպես խոշորացույցով կարող եք նայել, կարող եք իր ժամանակի համերգային հայտագրերը նայել եւ տեսնել ժամանակի ոգին ինչպես է արտացոլվել, այսինքն Art Nouveau-ն է տարածքի հայկական, տեսնում եք տարատեսակները, Կոմիտասի ծրագրի հայտագիրն է, կամ դիտել այցելած վայրերը եւ այստեղ կա, ասենք, Քյոթայայի Google Earth-ով նկարած Արբանյակից մի նկար, եւ կարող եք նաեւ տեսնել Քյոթայայի հայկական թաղամասը, սա Կոմիտասի այն բունն է, որտեղ ծնվել է Կոմիտասը, իսկ սա հայկական թաղամասի մնացորդներն են Քյոթայայում, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ տներ են, շատ բարեկարգ քաղաք է եղել, մենք լավ չգիտենք այդ բոլորը, ուրեմն կան ժամանակակիցների լուսանկարները այստեղ, կան գեղարվեստական գործեր նվիրված Կոմիտասին, տեսանյութերի բաժինը նույնպես շատ հարուստ է, այստեղ 100-ից ավել ուրեմն ամերիկային նյութեր կան, կան տեսահոլովակներ, այստեղ կան տարբեր երկրներում համերգներ, կան գերմանական երգերը Կոմիտասի, որի մասին շատ քչերը գիտեն. Կոմիտասը Գերմանիայում սովորելու ժամանակ նաև գրել է գերմաներեն երգեր. Եվ այստեղ տարիներ առաջ Երևանում համերգ եղավ, որտեղ գերմանական դեսպանատունը հովանավորեց եւ Հայաստանում առաջին անգամ կատարեցին Կոմիտասի գերմանական, գերմաներեն լեզվով գրված երգեր, Գյոթեի խոսքերով եւ այլն. Կոմիտասի անուն չկա, բայց երաժշտությունը Կոմիտասինն է։ Աշխարհի ամենահզոր բանակը Կոմիտասի կարգած։ Կոմիտասը զարմանալի է, արդեն 100 տարի է նրան 2015-ին, 100 տարվա ընթացքում մենք Կոմիտասին չտվեցինք արժանի տեղ, ոչ Թուրքում, ոչ Հայաստանում, Կոմիտասը շատ մեծեր ունեն թանգարաններ, Կոմիտասը չունի,
Զարմանալի բան է, մի մարդ, որը տվել է ազգին դեմք, չունի տուն թանգարան։ Ինչպես ասա բնութագրում են ազգին, որը ունի Կոմիտաս։ 2015 թվականին հարյուրամյակը լրանալիս, մենք պիտի գիտակցենք, թե բացի այդքան գումարներ ծախսելու ճանաչման խնդիրները լուծելու համար, արդյոք մենք ինքներս հասկացել ենք, թե մեր հետ ինչ է տեղի ունեցել, արդյոք ժամանակը չի, որ Կոմիտասը ունենա իր առանձին ուխտատեղին, որտեղ ամբողջ ժողովուրդը, բացի ապրիլ 24-ին հավաքվելուց, մի օր, թե Սփյուռքում, թե Հայաստանում, նվիրի Կոմիտասին, և լինի այդ տեղը, որտեղ ինչպես ապրիլ 24-ին ենք հավաքվում, նաև այդ օրը բոլորով երգենք Կոմիտաս, սովորացնենք մեր երիտասարդներին, բոլոր երիտասարդներին և երեխաներին 5-ից 10 Կոմիտասյան երգ։ Մենք ունենք 4 տարի, 4 տարում մեր ամբողջ ժողովուրդը, եթե կարողացավ այս խնդիրը լուծել, իսկ 4 տարում դերի բավարար է։ 2015 թվականին մենք կարող ենք բացել Կոմիտասի տուն թանգարանը Հայաստանում։ Սա կլինի իմ կենտրոնը, որը ոչ թե կլինի ավանդական թանգարան, այլ կլինի մի տեղ, որտեղ դուք կարող եք մտնել գերժամանակակից մեթոդներով, տեսնել Կոմիտասի ներաշխարհը։ Սա կլինի ամբողջությամբ վիրտուալ մի թանգարան, բայց մեծ էկրաններով, արհեստական բանականության էլեմենտներով, հրաշալի դիզայնով, շատ թանգանոց, բայց այդ թանգանոցը կներեք 100 միլիոն դոլարից էժան կլինի։ Այն շենքը, որը մենք առել ենք Վաշինգտոնում, կամ 20 միլիոնից ավելի թանկ չի լինի, որը մենք ճոպանուղի ենք սարքել Հայաստանում։ Եկեք վերաբորցենք պատկերացնել բոլորովս այդ պահը և կհասկանանք, որ այդ ժողովուրդը ինքն իր ոտերի վրա կարող է բարձրանալ, եթե մենք մեզ վերագտնենք և մեզ նույնացնենք նորից մեր ամենամեծ հայի հետ, որը 20-րդ դարին Աստված մեզ պարգևել է։ Այս երաշխիությունը, այս ժառանգությունը ունեցող ժողովուրդը անմահ է, բայց մենք պիտի կարողանանք սա քաղաքականության վերածել։ Մենք պիտի այն մտավոր, հատկապես խոսքս ուղղում եմ ձեզ, որովհետև դուք ներկայացնում եք սերուցքը, Լոս Անջելեսի մտավոր սերուցքն եք ներկայացնում, և եթե մենք չկարողանցանք մեզ կարգի բերել 4 տարում, որ հասկանանք, որ մենք ոչ թե հարյուրամյակն ենք տոնում, այլ ուրիշ դարաշրջան է ժողովուրդը մտնում, մեր մյուս սերունդը լրիվ ուրիշ աշխարհում է ապրելու, մենք պիտի կարողանանք այս պատվաստը անել մեր սերունդներին, որ այդ օրը բոլորը իրենց սոֆթվերը փոխեն և Կոմիտասյան սոֆթվեր դնեն և հիշեն իրենք ով են։ Սա կարծում եմ լրիվ հնարավոր խնդիր է, և այստեղ ներկա է նաև իմ ընկերներից հրատարապետ Սևակը, որի հետ մենք այդ խնդրի վրա մտածում ենք, ինքը ապրում է Լոս Անջելեսում, այսինքն մենք փորձում ենք նաև երաչափ մոդելը ստեղծել այս ամեն ինչի, որը 2012-ի վերջում, մյուս տարի, գիտեք, որ Երևանը հայտարարված է աշխարհի գրքի մայրաքաղաք, մենք մտադիր ենք բացումը կատարել on-line կամ առցանց տարբերակի երաչափ, որտեղ մարդը կարող է մտնել և տեսնել այն ինչի մասին մենք խոսում ենք։ Եվ արդեն փողահավաքը կարող ենք սկսել հենց այդտեղ, միջոցառումները կարող ենք on-line սկսել, համերգները, ուսուցումը, այդ ինչ որ ասեցի երեխաների, մեծերի ողորցանկանում է Կոմիտասյան երկերի, և այս կավառակը, որը ես ասեմ, եթե մենք փորձեինք այստեղ նման պատվեր ստեղծել, այսպիսի սկավառակ, դա կնստեր մոտավորապես 300 000 դոլար։ Մենք սա ունենք արդեն։ Այս սկավառակը թույլ է տալիս այս համաշխարհային շարժումը սկսել տարբեր գաղութներում, ստեղծելով աջակից մարմիններ, երաժիշտներ, մասնակիցներ և մտավորականներ, որոնք կարող են համոզել մեր, ուրեմն, կապիտալ ունեցող անձերին, որ սրանից լավ խնդիրը մենք 15 տարի չենք կարող ունենալ, 15 տարականի լավագույն պատասխանը պիտի լինի ոչ թե ճանաչումը, այլ մեր կողմից մեր ճանաչումը։ Այսքանը, շնորհակալություն։ Ինքը մի քանի ինքնակենսագրություններ պահպանվել,